Այնտեղ նախագծի շրջանակում բնակարանի վերանորոգումը, կահավորումն ու ձևավորումը վերջապես ավարտված է։ Ճիշտ ժամանակն է բնակարանամուտ խրախճանք կազմակերպելու։ Կարեն Գրիգորյանը տան տիրոջը Նիկոլային կներկայացնի կատարած աշխատանքները։ Իսկ նախագծի գործընկերները բնակարանամուտը կշնորհավորեն հատուկ նվերներով։ Տան բացմանը ներկա կգտնվեն ճանաչված հյուրեր, որոնք կնախապատրաստեն բնակարանը խրախճանքին և կուրախացնեն տան տիրոջն ու ներկաներին։ Տուն տեղ, Կիրակի օրը, Armenia TV-ի եթերում։